Տարվա ժամանակահատվածում մարդու օրգանիզմի վրա առավել մեծ ազդեցություն ունեցող հիմնական բացասական գործոններն են ուլտրամանուշակագույն ճառագայթները եւ օդի բարձր ջերմաստիճանը։ Մարդու մարմնի ջերմաստիճանը տատանվում է 36-ից 39 Ցելսիուսի սահմաններում։ Ուստի ճառագայթումից պաշտպանվելու համար անհրաժեշտ է հետևել մասնագետի ցուցումներին։ Մեծահասակների երեխաներին խորտ է տրվում ավելի հովտեղ մնալ, ճիշտ օրվա մեջ մեկ քանի անգամ եթե պետք է ջրով ցողվել մարմինը, հեղուկներ շատ օգտագործել։ Իսկ դրսում աշխատողների, որտեղ կա վտանգ ուլտրամանուշակագույն ճառագայթների, հարգավոր է անպայման քարք ունենալ և ծածկվել որևէ թեթև շորով, որպեսզի ուղղակի ճառագայթները չազդեն։ Գյումրի շտաբ բուժողնության կայան ամրանամիսներին օրվա կտրվածքով գրանցվում է 70-ից 80 կանչ, հիմնականում արևահարության և ջերմահարության ախտանիշով։ Մասնագետը նշում է, օրգանիզմի ջերմատվության հիմնական ուղին քրտնարտադրությունն է, որի շնորհիվ օրգանիզմից հեռանում են աղերը։ Ճիճրազրկվելու համար անհրաժեշտ է ավելի շատ հեղուկ օգտագործել, դա նպաստում է օրգանիզմում հեղուկի նորմայի ապահովմանը։ Ջուր հատկապես, խմել ոչ թե ստիպողակ, այլ օրվա մեջ ունենալ բաժակը դիմացը դրած և երբ փոքր ցանկություն կա արդեն խմել, զովը, քամին, օրգանիզմի մաշկը կոպում է, մաշկի համար ամենակարևորը դա է։ Կանչերը ամառվա սեզոնին տարբեր են լինում, լինում են թունավորումներ, սննդային ձմերուկից թունավորումներ են լինում, ջերմություններ են լինում։ Առողջական խնդիրներից խուսափելու համար բժիշկը խորհուրդ է տալիս հետևել անձնական հիգիենային, կրել բամբակյա կտորից հագուստներ, հատկապես մրգերն ու բանջարեղենները լվանալ հոսող ջրի տակ, նաև զերծ մնալ ջրամբարներում և լողավազաններում լողալուց։ Առաջինը, եթե մաշկը խնդիրներ ունի, վերքեր ունի, դրանց փորփոքում, թարախային փորփոքում, ոչ թարախային փորփոքում, և եթե խնդիր կա նաև աղեստամոքսային տրակտի, աղեստամոքսային տրակտի, ինչի որտեղ այդ ջուրը մշակված չէ, մարյա զերծված չէ, հատուկ լողանալու համար չէ, և այդ ջրի մեջ հազար ու մի մանրեներ կան։ Քրոնիկ հիվանդությամբ տարապող մարդկանց մոտ նկատվում է հիվանդությունների սրացում, հատկապես սիրտանոթային, շնչառական համակարգերի, աղեստամոքսային տրակտի և այլն։ Սիրտանոթային հիվանդություն ունեցողների մոտ հեղուկի մեծ կորուստի դեպքում արյունը խտանում է, մեծանում է տրոմբոզների հավանականությունը։ Առավոտյան տվյալներով 47-ն է այն սրտաբանական բաժանմունքում պարկած, պարկած են բոլորը սիրտանոթային խնդիրներով, հիմնականում և զարգերակային ճնշման հետ կապված, և սրտի իշեմիկ հիվանդության հետ կապված, և նաև իրենց բարդություններով սրտային անբավարարության տեսքով։ Ճիշտ ասած, եղանակ ես սրտյան պատճառով ենակամ ճնշման բարձրացումը։ Սրտի խփոցներ ունեի, շատ վատ էի, էլ չէի կարող քնել, դրա համար եկա հիվանդանա։ Սիստեմա սրսկում, կալի երեկվանից նոր ստացել եմ։ Բժիշկները հորդորում են ցանկացած դեպքում, եթե կան ինքնազգացողության փոփոխության նշաններ, սրտխառնոց, սրտխփոց, գլխացավեր կամ գլխապտույտ, հետագա բարդություններից խուսափելու համար անպայման դիմել բժիշկի։ Լիլիթ Հովանիսյան, Խան Հովանիսյան, այսօր։